Ճամբարակից դեպի Վահան գյուղ տանող ճանապարհին 7 զինվորի վրա երթի ենթարկելու դեպքով ձերբակալվել է Զորամասի գումարտակի շտաբի պետը, հայտնել է Արմլուրեյեմը։ Քննչական կոմիտեն ըստ էության հաստատել է ձերբակալման մասին Արմլուրի տեղեկությունը, սակայն չի հստակեցրել ով է ձերբակալվածը։ Պարզվել է, որ զինվորները Զորամասի ճաշարանում բարձր զրուցել են։ Շտաբի պետը նրանց պատժելու նպատակով որոշել է դեպի Վահան գյուղ տանող ճանապարհին վազեցնել, ինչը օրենքով սահմանված բանակային կանոնակարգում սահմանված չէ։ Իրավապահները ձերբակալելով Զորամասի գումարտակի շտաբի պետին չեն բացառել նրան կալանավորելու համար միջնորդություն ներկայացնել դատարան։ Հակակոռուպցիոն կոմիտեն տեղեկացրել է, որ առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման, պաշտոնեական լիազորությունների չարաշահման եւ առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու դեպքերի առթիվ իրականացվող քրեական վարույթով նախորդին ձերբակալված 6 անձանցից 4-ի, այդ թվում նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի ավագ որդու Սեդրակ Քոչարյանի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Սեդրակ Քոչարյանը կալանավորվել է 2 ամսով։ Մեղադրյալներից եւս մեկի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է տնային կալանքը։ Սերժ Սարգսյանի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է բացակայելու արգելքը։ Նյուզեեմի մեր գործընկերներին հայտնել են հակակոռուպցիոն կոմիտեից։ Ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավոր Հարություն Հարությունյանը 56 կողմ ձայնով ընտրվել է ԱԺ եվրոպական ինտեգրման հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ։ Ավելի վաղ հանձնաժողովի նախագահի թեկնածուն նույն խմբակցությունից Արեգա Հովսեփյանն էր, որին իշխող խմբակցությունը դեմ էր քվեարկել։ Հայաստանը չի վատթարացնում հարաբերությունները Ռուսաստանի հետ, այլ շարունակում է ձգտել բարիդրացիության, իսկ հայ տնտեսվարողների դեմ կիրառվող անարդարացի սահմանափակումները հակասում են երկկողմ հարաբերություններին եւ ԵԱՏՄ կանոններին, հայտարարել է խորհրդարանի ղեկավար Ռուբեն Ռուբինյանը։ Պատասխանելով լրագրողի հարցին, թե ինչու նա չի ընդհատել, երբ Նիկոլ Փաշինյանը այնպիսի արտահայտություններ է արել ԱԺ-ից, որը իրեն սահմանած բարեկրթության նորմերի մեջ չէր մտնում, Ռուբինյանը նշել է. Որովհետեւ ոչ ոքի ուղիղ չվիրավորեց։ Ընդդիմությանը վիրավորել ու Չէ, բայց ոչ մեկին հասարակական վիրավորանք չհասցվեց, դրա համար չընդհատեցի։ Հարգելի գործընկերներ, դուք ասում եք ձեր վեհապարը պիղծ է, բայց դա կոնտեքստում է, չէ՞, ասում ձեր վեհապարը, որը Աստծո առաջ ուխտ է տվել լինել կուսակրոն չի եւ հետեւաբար զբաղվում է պղծությամբ, հետեւաբար պիղծ է, դրա ի՞նչն է վիրավորանք։ Երևանի փաստարկները, թե ռուսական կոնցեսիան իբր խանգարում է Հայաստանին մասնակցել լոգիստիկ նախաձեռնություններին, բացարձակապես չեն համապատասխանում իրականությանը, հայտնել է Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Գերատեսչությունը շեշտել է, որ այս առնչությամբ անհրաժեշտ բոլոր պարզաբանումները տրվել են տարբեր մակարդակներով, մինչդեռ հայկական կողմը դժվարանում է հակափաստարկներ ներկայացնել։ ԱԺ-ում Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Երևանը խնդրում է Մոսկվային հանրապետության երկաթուղիների կառավարման կոնցեսիա վաճառել երրորդ երկրի։ Պատասխանելով այն հարցին, թե ինչ կանի Հայաստանը, եթե ռուսական կողմը մերժի երկաթուղու վերաբերյալ Երևանի առաջարկը, Փաշինյանը նշել էր, որ դա անհնար է։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հույս է հայտնել, որ Հայաստանում բոլոր ներքաղաքական գործընթացները կընթանան օրենքին համապատասխան։ Ես չէի ցանկանա մեկնաբանել Հայաստանի ներքաղաքական իրադարձությունները այս պահին, այնտեղ շատ բարդ գործընթացներ են ընթանում, ասել է Պեսկովը։ Ռուսաստանի Պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը մեղադրել է Հայաստանին կեղծավոր քաղաքականություն վարելու համար։ Նա նշել է, որ Երևանը խաբում է ԵԱՏՄ գործընկերներին, շարունակելով օգտվել կառույցի ինձեռած արտոնություններից, մինչդեռ նպատակ ունի անդամակցել Եվրամիությանը։ Դա ցինիկություն է եւ սխալ է։ Հստակ ասեք, դուք գնում եք Եվրամիություն, գնացեք, բայց այդ դեպքում պետք չէ այստեղ արտոնություններ ստանալ, շեշտել է Վոլոդինը։ Ռուս պաշտոնյայի այս արձագանքը հաջորդել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարություններին։ Ըստ նրա, Հայաստանն առաջիկայում կսկսի Եվրամիությանն անդամակցության հայտ ներկայացնելու գործընթացը։ Անդրադառնալով ՀԱՊԿ-ին, Փաշինյանը հայտնել էր, որ առաջիկա 5 տարում Հայաստանը այդ կառույց վերադառնալու կամ աշխատանքները ակտիվացնելու ծրագրեր չունի։ Ես շատ գոհ կլինեմ, եթե կազմակերպությունը որոշի Հայաստանի Հանրապետությանը հեռացնել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից։ Հայաստանի առևտրի կրճատումը Ռուսաստանի եւ ԵԱՏՄ-ի հետ որևէ քրիտիկական ցնցումի չի հանգեցնի, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների առաջին դեպարտամենտի տնօրեն Միքայել Աղասանդյանը։ Նա պարզաբանել է, որ Ռուսաստանի արտաքին առևտրում Հայաստանի մասնաբաժինը մեծ չէ, իսկ Բելարուսի, Ղազախստանի եւ Ղրղստանի հետ Երևանի ապրանքաշրջանառությունը չնչին է։ Անդրադառնալով հայկական որոշ ապրանքների նկատմամբ կիրառվող արգելքներին, Պաշտոնյան նշել է, որ դրանք զուտ անվտանգության նկատառումներ ունեն եւ միտված են ապահովելու ԵԱՏՄ սանիտարական եւ բուսասանիտարական պահանջներին համապատասխանող արտադրանքի ներմուծումը Ռուսաստան։
Թավրիս Երևան ուղիղ չվերթը 2 տարի անց օգոստոսի 20-ից վերականգնվել է։ Չվերթերը տեղի են ունենալու շաբաթական 2 անգամ՝ երկուշաբթի եւ հինգշաբթի օրերին։ Երևանի 103 շտապօգնության ծառայության բժիշկ Արամ Աբրահամյանի հերոսական արարքի կադրերը լայն արձագանք են գտել համացանցում։ Նա անտեսելով վթարված եւ գլխիվար շրջված ավտոմեքենայից գազի արտահոսքի եւ հրդեհի բռնկման իրական վտանգը, վտանգելով սեփական կյանքը մտել է մեքենայի մեջ եւ դուրս բերել երեխայի։ Միջադեպը տեղի է ունեցել օգոստոսի 24-ին։ Նավթաշեն վարչական շրջանում իրան են բախվել Nissan եւ Ford Transit Մակդիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով Nissan-ը գլխիվար շրջվել էր։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Իսրայելը վճռական է տրամադրված Գազայում, Լիբանանում եւ այլ ուղղություններով հարցերը լուծելու գործում։ Ես ասացի Թրամփին, որ տարբերակներից մեկը իհարկե Իրանի հետ լավ համաձայնության հասնելն է։ Մենք դրան դեմ չենք, բայց ես պարզապես կասկածում եմ, հնարավոր է համաձայնության գալ այլ խմբավորման, այդ վայրենիների հետ։ Ասում եմ ձեզ, նրանց հետ պայմանավորվելն անհնար է, ասել է Նեթանյահուն։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Իսմայել Բաղային հայտարարել է, որ ԱՄՆ-ի գործողությունները վտանգում են համաշխարհային անվտանգությունը եւ խախտում միջազգային իրավունքի ու ՄԱԿ-ի կանոնադրության հիմնարար սկզբունքները։ Նա խստորեն քննադատել է բանկերին ու կառավարություններին ներկայացվող Վաշինգտոնի վերջնագրերը, շեշտելով, որ ոչ մի արժանապատի պետություն չպետք է հանդուրժի կոպիտ ուժի եւ օրենքի համակարգված խախտումների նորմալացումը։ Որպես օրինակ նա մատնանշել է Կանադան, որը այժմ իր վրա է զգում ամերիկյան բանակցությունների քողի տակ թաքնված կոպիտ վարքագծի հետևանքները։ Այս հայտարարությունների ֆոնին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը տեղեկացրել է, որ Հորմուզի նեղուցի միջազգային ջրերն ամբողջությամբ մաքրվել եւ զինաթափվել են։ Իրանին տեղեկացվել է, որ նոր ականներ տեղադրող ցանկացած նավ կոչնչացվի, գրել է նա։ Ռուսաստանի ավելի քան 15 շրջանի, այդ թվում Մոսկվայի, խոցվել է 10 դրոն։ Ղրիմում հոպ ուժերը ոչնչացրել են ռեկորդային քանակի 426 ուկրաինական անօդաչու թռչող սարք։ Զանգվածային հարձակման հետևանքով խոշոր հրդեհներ են բռնկվել Նիժնի Նովգորոդի մարզի նավթավերամշակող գործարանում եւ Տամբովի մարզում գտնվող Վալբերիզի լոգիստիկ կենտրոնում։ Անվտանգության նկատառումներով գիշերը ժամանակավորապես դադարեցվել է Ռուսաստանի 9 օդանավակայանի աշխատանքը։ Նախորդ օրը եւս Ռուսաստանում խոցվել էր 187 ուկրաինական ԱԹՍ։ Պակիստանի բժշկական գիտությունների ինստիտուտի ծննդատանը տեղի ունեցած հրդեհի հետևանքով 15 նորածին է զոհվել։ Նորածինների պալատում պատահարի պահին գտնվել է 16 երեխա, հաջողվել է փրկել միայն մեկին։ Հրդեհը ըստ աղբյուրների առաջացել է օդորակիչի կոմպրեսորի պայթյունի հետևանքով։ Չինաստանի եւ Նեպալի սահմանային գոտում տեղի ունեցած հզոր զողանքի հետևանքով ավելի քան 380 զբոսաշրջիկի ճակատագիր շարունակում է անհայտ մնալ։ Համաձայն հրապարակված նախնական տվյալների աղետի գոտում հայտնվածների թվում կան 291 օտարերկրացի եւ 93 նեպալցի։ What?